Այսօր կարծես մեր հոգում Հինդու թախից միասին է Արցունքի միջից նայում Ջերմ ժպտում ենք մենք իրար Մեր մեջ հուշերն են նույն վար Ուրախ տխուլ նույն խոհերը Իսկ շուրջը տակ հայացքներ են Դեմքեր էր այնքան հարազատ Երկար տարիների միասնական աշխատանքից հետո մեր ճանապարհները բաժանվում են Բայց դուք վստահ եղեք, որ մենք գնում ենք մեր դպրոցից, որպեսզի բարձր պահենք մեր դպրոցի անունը Գնում ենք, բայց ետ վերադառնալու հույսով Ձեզ միշտ այդպես գեղեցիկ և երիտասարդ տեսնելու հույսով Դպրոցական տարիները ձեզ տվեցին որոնումների և բացահայտումների փորձ, սովորելու և ստեղծագործելու բերանք և իհարկե չմոռացվող ընկերություն։ Բայց այսօր դուք պարզապես հրաժեշտ չեք տալիս դպրոցին, այլ բացում եք դռները դեպի մեծանալու և անկախ որոշումների դեպի նոր հնարավորությունների և ձգտումների աշխարհ։ Այսօրվանից կյանքն արդեն կանչում է մեզ նոր այլափեր Եվ սրտերում է հիմա ուրիշ հույսեր երազներ կան Այսօր հրաժեշտի օր է Ուզում եմ, որ ձեր յուրաքանչյուր քայլը անելուց առաջ հիշեք ձեզ, ձեր ծնողներին, ձեր ընտանիքը, ձեր սիրելի մարդկանց երեխաներ, որ այդ քայլը ավելի նպատակադրված, ճիշտ լինի ու տանի դեպի բարձունքներին։ Մենք ձեզ ասում ենք մնաք բարով, մեր սիրելի ուսուցիչներ, մեր հարազատ դպրոց հենց մեր օրեն ու լուսավոր դարիներ։ Սիրելի շրջանավարտներ, դուք պետք է կարողանաք այնպիսի մասնագետներ և մարդիկ դառնալ, ովքեր կարող են պատվով ընդունել և հաղթահարել ժամանակակից կյանքի բոլոր մատաղրավերները։ Ես ձեզ միայն հաջողություն եմ մաղթում, ցանկանում եմ կանաչ ճանապարհ, որովհետև ձեզ նոր ուղին լի է բարդություններով, լի է փորձություններով և այն ձեզնից շատ մեծ պատասխանատվություն է պահանջում։ Եմ տալիս մեր շրջանավարտներին և ասում եմ բարի երդ, բարի նդքեզ շրջանավարտ 2023։